Բարի ձեզ, սիրելի այլենակիցներ, կարևոր հարց ենք քննարկում, կարծում եմ ազգային ժողովում հերթական նախաձեռնությամբ ավելանումը մեր երկրի պետական պարտքը, այն էլ արտաքին պարտքի կոմպոնենտը։ Ավելանումը քիչ էլ չէ, 200 միլիոն դոլարին համարժեք կամ 100 միլիոն դոլար եւ 100 միլիոն եվրոյով։ Իրականում օբյեկտիվ եթե նայենք, այո, այս կարճ ընթացքում հնարավոր չի բոլոր խնդիրները բարձրաձայնել, մանավանդ որ ակնհայտ նաև քաղաքական այդ սուբյեկտիվ կոմպոնենտը, որ մտնում է այստեղ, լիքը հարցեր այդպես մնում են ստվերում, բայց կարևոր մի քանի արձանագրում պետք է անենք։ Պարտքը ավելանում է եւ պետական պարտքը ավելանում է շատ բարձր տեմպերով այս իշխանության օրոք։ 18 թվից մինչև հիմա 40%-ից ավելացել է, 40%-ից ավել ավելացել է պետական պարտքը։ Երկրների օրինակ եք ասում, քիչ երկրներ կգտնեք, որ տարեկան 10%-ով պետական պարտքը ավելանում, բայց ասենք դրանից պատիկներ ավելի նվազ համախառն ներքին արդյունք կամ տնտեսական ներուժը ավելանում։ Սա վտանգավոր է, իհարկե վտանգավոր է, բայց նաև կառավարել է օբյեկտիվ լինելով, ասենք։ Բայց չի կարելի պետական պարտք այդպես նսեմացնել, օրինակներով դարձնել կատակի մատների արանքով նայելու առարկա։ Չի կարելի, որովհետև դա վերաբերվում է մեր ապագա սերունդի նաև զարգացմանը։ Չի կարելի, օրինակ, ինչպես COVID-ն էինք ձեռ առնում 2020 թվականի սկզբին, և մարդկանց մոտ ոչ ճիշտ վարքագիծ էինք ձևավորում, հետևանքները շատ լավ հիշում ենք բոլորս, հետևանքներ տնտեսական կորուստներով, մարդկային կյանքերի կորուստներով եւ այլն։ Չի կարելի կարևոր երևույթներին քաղաքական դրդապատճառներով քամարանքով մոտենալ։ Օրինակ եք բերում, օրինակներ կարող ենք բերել, խոսքը սրա մասին, այսինքն եթե պարտք ես վերցնում թեկուս տանը, որ վերակառուցես կոնկրետ բնակարանը, բայց դու դա ծախսում ես առօրյա հոգսերը հոգալու համար, դրանք բոլորովին տարբեր բաներ են, խոսքը սրա մասին է։